Matare ma casse men un tunnel il matare mersna duerka yeri ta sar ke le det vent ke le te ahel ken te duerkelen nantel a chogotineli amen tawi chortel azatelen bazmati batarne ga zovetin mer yeri ta sar nere iskapaktsam astun khntrmenk zovaberelenk garner uzmenk astvats bavarar hamari ev amen inche unsrasman normalni kyank huni mer matni Մեկներ մեր հարևաններիցա, մարդը մեր աղբերներ այլեր, ընկերներ այլեր, հարևաններ այլեր, դրա համար մենք բոլորս հետ ցավում ենք և վնցրացմա մեր իրանց հետ, իրանց ցավը կիսում ենք։ Երիտասարդներն են որոշել, որ քաղաքի հիմա հիմա տաղ կատարեն, որ էլ ասենք վթարներ չլնի, նորմալ ժողովրդի վիճակը նորմալանա։ Մի մասն ուղարկել ենք ծերերի ճաշարան, որոնտեղ էլ օգտվեն։ Այսօր մեր ՊԱԿ-ի ժողովրդով որոշել ենք մատաղանենք նվիրված վերջին անհաջողությունների համար քաղաքի։ Եվ ավանդական բանավանում ենք ու ցանկանում ենք, որ այլ դժբախտությունները չկրկնվի ավարտվի սրանով։